Հայաստանի երկրապա ակումբի աղջիկների հավաքականը Մայրության եւ գեղեցկության տոնին նվիրված դիպուկ գրաձիկ մրցումների համար շարված է Պատանի երկրապա ակումբի շտաբի պետ Մայոր Հարությունյան։ Ողջույն ձեզ։ Ողջույն Մարդ Բոնանակա։ Երկրապա կամավորականի միության վարչության նախագահ Արցախ հերոս Զորավար Մամեդ Գրիգորյանի անունից շնորհում եմ ձեզ դիպուկ Հրացիկ մրցումների սկսելու կապակցությամբ։ Ուրա, ուրա, ուրա! Շնորհավորում եմ ձեզ Մայրության և Գեղեցկության տոների կապակցությամբ։ Ուրա, ուրա, ուրա! Հանդիսավոր մրցումները հայտարարում եմ բացված։ Այսօր նաև լրանում է մեր մարտական ընկեր լեգենդար 5-րդ բրիգադի մարտական ուղով անցած Ապրես Հովանեսյանի 70-ամյակը։ Այդ կապակցությամբ ես կընթերցեմ զորավարի շնորհանքը։ Հարգելի մարտական ընկեր Ապրես, Երասելուն երկրապահ կամավորականների միության, Հանրապետության բոլոր երկրապահների, 5-րդ բրիգադի մարտիկների, Պատանի երիտասարդ երկրապահների եւ իմ անունից ջերմորեն շնորհավորում եմ ծննդյան 70-ամյակի կապակցությամբ։ Դու երկրապահական Երասելուն ընտանիքի աննկուն անդամ ես։ Կյանքիդ լավագույն տարիները նվիրել ես Արցախյան գոյամարտին։ Իմ ղեկավարած 5-րդ լեգենդար բրիգադի կազմում բազում ստրագրությունների ես մասնակից եղել։ Ես հպարտ եմ, որ ունեցել եմ քեզ նման մարտական ընկեր։ Այսօր ևս դու մասնակցում ես սերունդների ռազմահերնեսիրական դաստիարակությանը, կփորձես փոխանցում Պատանի երիտասարդ երկրապահներին։ Նախորդ տարվա ապրիլյան պատերազմին էլ դու առանց վարանելու մասնակցեցիր պատերազմին։ Դարձյալ մեկ անգամ ևս, շնորհելով 70-ամյակի Հոբելյանի կապակցության, մաղթում եմ քեզ, ընտանիքին, առողջություն, երջանկություն, հաջողություններ, իգզերի իրականացում։ Եկեմ վարչության նախագահ Արցախի հերոս Զորավար Մամեդ Գրիգորյան։ Այժմ ներկայացվում է քաղված հրամանից պարգևատրման մասին։ Զորավարի հրամանի համաձայն հայոց բանակի կազմավորման 25-ամյակի կապակցությամբ, ինչպես նաև ծննդյան 70-ամյակի կապակցությամբ հրամայում է Հայաստանի Հանրապետության երկրապահ կամավորականների միության Երասելուն երկրապահ մեդալով պարգևատրել Ապրես Արշակի Հովանեսյանին։ Վարչության նախագահ Զորավար Մամեդ Գրիգորյան, պարգև հանձնում է երկրապահ կամավորականների միության։ Ծառայում ենք Հայաստանի Հանրապետությանը, ծառայում ենք երկրապահին, միշտ երկրապահի կողքին ենք, մնալու ենք, ինձ երեխեք եք, միասին հաստիկն ենք, ինչքան կարող ենք ապրել, այդ կարևոր ծանր ուղին։
Հավսար։ Գա։ Հավասարությունը դեպի կենտրո։ Պարոն Մկրճյան, պատանի երկրապահ ակումբի, դիպուկ հրաձիկ, կրակային մրցումները, նվիրված, կանանց և գեղեցկության տոնի կապակցությամբ մասնակիցները շարված են, պարգևատրման համար, ակումբի շտաբի պետ Մայոր Հարությունյան։ Ազատ։ Ազատ։ Երիտասարդ մերի մեջ երրորդ տեղ գրավելա Ջուլետա Արմենի Սետրակյանը։ Առաջի տեղ գրավեց Էլեն Կարենի Մնացականյանը։ Թիմային հաշվարկով պատանիների մեջ երրորդ տեղ գրավեց Իջևանի Վաշտը։ Երկրորդը գրավեց Աչապնյակի Վաշտը։ Առաջի տեղ գրավեց Պատվո Բակայինի Վաշտը։ Երիտասարդների թիմում
Երրորդ է գրավեց Արագածավանի Վաշտը։ Երկրորդ է գրավեց Նորնորկի Ստորավաժանումը։ Հավաքվում ես եւ արժանի։ Առաջի տեղ գրավեց Մեծամորի Ստորաբաժանումը։ Համարոդը։ Մենա Չոստանը էս։ Պարոն փոխնախագահ, Մեծամորի Ստորաբաժանումը ներկայացել է պարգևատրման համար։ Ձեկուցով Ավա Գրիգորյան։ Ավե։ Մասնակցել են նաև հրամանատարները եւ կին հրամանատարները եւ երրորդ տեղ մրցույթում գրավել է Այգևանի Ստորաբաժանման հրամանատար Անահիտ Մարտիրոսյանը։ Երկրորդ տեղ գրավել Կենտրոն Ստորաբաժանման հրամանատար Սուսաննա Վասիլյանը։ Եվ առաջի տեղ գրավել Շենգավիտ հրամանատարը Արմինե Նալբանդյանը։ Ընդհանուր թիմային հաշվարկով երրորդ տեղ գրավել է Խաչիկ Գյուղի Ստորաբաժանումը։ Երկրորդ տեղ գրավեց Զարի Վաշտը։ Գրավեց Էջմիածին Ստորաբաժանումը։ Այ առաջին տեղին բար խաղացին Սիրելի պատանի երկապատներ, այսօր դուք մասնակցեցիք դիպուկարի մրցմանը եւ բոլորը ես կարծում եմ որ համոզված եք, որ հաղթող պարտվողներ չեն եղել, հաղթել են բոլորը։ Մեր այսօրվա միջոցառումը նվիրված էր ձեզ, մեր մայրերին, ձեր մայրերին, ձեր քույրիկներին, հարազատներին։ Ես ևս անգամ ուզում եմ շնորհել բոլոր պարգևատրվածներին, մեր զորավարի, Արցախերոս Մանուել Գրիգորյանի անունից, ցանկանալ ձեզ, ձեր մայրերին, ձեր քույրիկներին առողջություն, խաղաղություն, առողջ եղեք, շնորհակալություն ձեզ և նաև մեր բոլոր տղաների, մեր վարչության ամբողջ երասերուն երկապահի տղամարդկանց բոլոր այդ ձորքի անունից ևս անգամ շնորհում ենք ձեզ և այս սիրուն ծառայքերով հիմա ձեզ պիտի մոտենանք և հանձնենք։ Ուրախ եմ այս միջոցառմանը մասնակցելու համար։ Նախ եւ առաջ մենք գնահատեցինք ձեր կարգապահությունը։ Գնահատեցինք ձեր հրամանատարական կազմի ողջ այն ներուժը, այն եռանդը, որ դրել են ձեր վրա։ Արդյունքը այսօր մենք տեսանք մրցույթի տեսքով։ Եվ այս պարգևատրման տեսքով։ Թող Աստված ձեզ միշտ այդպես կարգապահ առաջի հերթին և մրցունակ պահի ձեր աղոթքներով, ձեր իմաստությամբ։
Բոլորդ էլ այսօր աղջիկներ եք, բոլորդ էլ քաշ պետք է դիտարկեք, որ վաղվա մեր սերսը դուք եք ապահովելու այն ռազմահայրենասիրական դաստիարակությունը, որ դուք այսօր ստացաք, պետք է փոխանցեք ձեր զավակներին, որպեսզի մեր հայրենիքը իր ավելի պաշտպանված լինի ձեզանով և ձեր հետնորդներով։ Այդ ոգով, այդ ներշնչմամբ շարժվեք առաջ, մինչև վերջ, և զգաք ձեզ այնպես, ինչպես ձեր երկրի ձեր Տերը, այնպես որ Տերը զգաք ձեր ոգի վրա։ Թող Աստված ձեզ միշտ իմաստուն ու առողջ պահի, և այս խաղաղ բանավ երկրում, որ այսօր ունենք այս շրջանմիջոցառմանը, ձեր ամբողջ կյանքում ձեզ ուղեկի։ Հիմա բոլորս միասին մեր դերնակորին աղոթքով և որդությամբ եզրափակենք մեր այսօրվա արարողությունը։ Բոլորս միասին ու բարձրացնենք օրդյալ մեր Հիսուս Քրիստոս ամեն այդ մեր Thank you.